նախ ես ոնց հասկացա, որոշման նախագիծ պետք է լինի վարչապետին անվստահություն հայտնելու։ Էդգար Ղազարյանը Այսինքն իրավական մասերով բոլոր հարցերով նախաձեռնության լոկոմոտիվը նախ առաջին Էդգար Ղազարյանի խոսքն եմ ես լսել իմպիչմենտի մասին, գուգլել եմ, փաստարկները նայել եմ, հասկացել եմ, որ շատ տրամաբանված, փաստարկված բան է ասում մարդը, ես էլ ոգևորվել եմ այդ գաղափարով, եկել եմ հիմա այստեղ կանգնած եմ։ Ամբողջական առումով իմպիչմենտի բոլոր մանրամասների առումով խնդրեմ պարոն Ղազարյանին հարցնեք։ Ես ոնց հասկացա, դուք ընդդիմադիր դաշտին որևէ այսպես առաջարկ եւ այլն չկա, դուք ուղղակի այս պահին չկա, առայժմ չկա։ Դուք ուղղակի ուզում եք, որ խորհրդարանի ընդդիմադիր ուժերը նախաձեռնեն վարչապետին։ Առաջի գիշերվա իրավունքը վարչապետի տեխնացուի պատկանում է պատգամավորներին մեծ առումով, ընդդիմադիր պատգամավորներից մեր ակնկալիքները շատ ավելի կոնկրետ են, չէ՞, որտեղ իրանք 21 թվին եկան մեզ ասեցին, մեզ ձայն տվեք, մենք գալիս ենք Նիկոլ Փաշինյանին հանենք։ Հիմա ձայն ենք տվել, ես անձամբ քվեարկել եմ, քարոզել եմ, ձայն եմ տվել ընդդիմադիր դաշինքներից մեկին։ Հիմա եկել եմ ասում եմ, ընկեր 4 տարի անցել, դու մենակ մի բան կարող էիր անել, մի բան, ուրիշ բան չէր կարող պատգամավորել։ Իմպիչմենտի գործընթաց նախաձեռնել, մինչև հիմա չես արել։ Լավ, թողում եք մի կողմ մինչև հիմա չես արել, բա հիմա ինչի չես անում։ Ում եք ասել են դաշինքի, որին ձայն եք տվել։ Դա առաջին հերթին իհարկե այդ դաշինքին։ Իմ ընտանիքում ձայները տարբեր ձև են աշխատել։ Ես քվեարկել եմ պատիվ ունեմ դաշինքին, հայրս քվեարկել է Հայաստան դաշինքին, բայց ես թե երկուսի քարոզչական միջոցառումներին ակտիվ մասնակցել եմ, Facebook-ում մինչև նկարները կա դրա։ Այս 4 տարվա ընթացքում այդ ձեր ասած երկու դաշինքները միասին անգամ մի հնչում միասին, որտեղ միասին չեն եղել իրանք երբեք։ Չէ, երկուսի հետ ինչ-որ հարցեր շուրջ միասնաբար հանդես են եկել, չէ՞, քննարկել են, քվեարկել են։ Այդ մարդիկ անգամ մի հասարակ նախագիծ չեն կարողացել անցկացնել, որ մնաց Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախագիծ իր կյանքի կոչել։ Էդգար Ղազարյանը քիչ առաջ ասեց, մի պատգամավորի, ընդամենը մեկ պատգամավորի ստորագրությունը հերիք է, որպեսզի այդ գործընթացը, այսպես ասած, պուսկը տանք։ Հիմա այդ մեկ պատգամավորի վերջացնեմ, բայջան, իհարկե արդյունքի համար ենք աշխատում։ Մենք հո բան չենք անարդյուն։ Ձեր խոսքից ճիշտ եմ ենթադրում, որ պատգամավորի պուսկ են տվել, արդյունք չի եղել։ Դե ինչ ասեմ։ Չեն կարողացել անցկացնել, հիմա ո՞նց են անցկացնել։ Բազմաթիվ էլ եղել է, որ պուսկ են տվել, եղել է արդյունք։ Ձեր խոսքից ճիշտ եմ հասկանում, որ դուք կասկած ունեք կամ թերահավատություն ունեք, որ ընդդիմադիր բոլոր ուժերը կամ բոլոր պատգամավորները այս գործընթացը իրականացնելու պատրաստակամություն չունեն եւ պարոն Մալյան դուք ասացիք երկու հոգի են դեմ Նիկոլ Փաշինյանն ու Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանի մասով տեղեկատվությունը կխնդրեի հստակեցնեիք ինչպես եք էլի պնդում որ դեմ է, որովհետեւ ֆրակցիան ամեն դեպքում Ռոբերտ Քոչարյանի մասով խնդրում եմ պարոն Էդգար Ղազարյանի այդ հարցը տվեք։ Էդգար Ղազարյանն է հանդիպել Ռոբերտ Քոչարյանին։ Իսկ բանվելու պարագայում այս գործընթացը տապալվելու պարագայում որոնք են լինելու ձեր հաջորդ քայլերը։ Բայց ինչի պետք է տապալվի։ Ես տապալման մասին բացարձակ չեմ մտածում։ Կարա տապալվի, եթե լինի տոտալ սաբոտաժ։ Այս գործընթացը, Զարուհի ջան, ինչպես ցանկացած գործընթաց, որը ես սկսել եմ, ես հստակ քայլ առ քայլ պատկերացնում եմ, այս քայլից հետո ինչ արել, այս քայլից հետո ինչ արել, այս քայլ։ Ինձ ընդդիմադիր պատգամավորները մինչև հիմա ասում են, հավաքի բեր ժողովրդին, մեզանից այդ ժողովրդով խնդրի, որ մենք սկսենք իմպիչմենտ, մենք կսկսենք։ Ուրեմն այս առումով այդ խոսույթը Նիկոլ Փաշինյանի ու ընդդիմադիրների լրիվ նույնական է։ Նիկոլ Փաշինյանն ասում է հենց ժողովուրդը իմ հրաժարականը պահանջի, ես հրաժարական կտամ։ Այսինքն թե այստեղ Նիկոլ Փաշինյանի պարագայում, թե այնտեղ ընդդիմադիրների պարագայում անհայտ է այդ ժողովուրդը, այդ ժողովրդի քանակը, ասում որ պետք է նաև փողոցային ճնշում լինի։ Այո, ոչ թե նույնն եմ ասում, պարտադիր բա իմպիչմենտը առանց փողոցային ակտիվ համազգային գեներացված փողոցի 0 է, ոչ մի արդյունքի չի բերելու։ Փողոցային գործընթացը առանց իմպիչմենտի վերջաբանի նույնպես 0 է, դա էլ ես վերջի 7 տարվա մեջ անընդհատ համոզվել ենք։ Որ օրենսդիրներին Բնականաբար պետք է լինի process, որպեսզի այդ մարդկանց, այսինքն օրինակ ձեզ, երբ որ ես կոչ անեմ, ասեմ եկեք դուրս եկեք փողոց, ես դες բացատրեմ թե ձեզ ինչի համար եմ կանչում փողոց։ Փողոցում կրկն նոր ասեցի, այդ ուշադիր չեք երևի։ Փողոցում չի ստացվում, որովհետև այդ փողոցի ծերում վերջում
գոյություն չունի որևիցե մի հանգուցալուծում, որով Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Փողոցը փողոցի համար ուղակի դուրս գանք զբոսանքի, բնականաբար Նիկոլ Փաշինյանը դեպրեսիայի մեջ չի ընկնելու հրաժարական տալ։ Ֆորմալյան, այսինքն հենց ներսում սկսեն գործընթացը։ Գործընթացն է, որը ուղիղ կախվածություն չունի Նիկոլ Փաշինյանի կամ արտահայտությունից։ Այսինքն, թե ընտրությունները կազմակերպում է եւ իրականացնում է Նիկոլ Փաշինյանը, հրաժարականի պահանջի պատասխանատուն ու պատասխան տվողը Նիկոլ Փաշինյանն է, հրաժարական տվող կամ չտվողը։ Մյուս բոլոր գործընթացները ուղիղ կապված են Նիկոլ Փաշինյանի ժամանակ ինչի իմպիչմենտի գործընթաց չեն նախաձեռնել, հարցը բարձր է համար։ Չէ, ինձ համար անկեղծ ասած։ Այսինքն հենց ներսում սկսեն այդ գործընթացը, այսինքն դուք սկսեք ներսում կարող են սկսել, հենց ներսում չէ։ Չէ, նկատի ունեմ, որ ներսում падգամավորն է սկսեն արդեն անվստահության գործընթացը, դուք դա պատկերացնում եք զուգորդել նաև դրսում փողոցային ակցիան։ Այո, հենց մեր падգամավորները սկսեն իմպիչմենտի, ինչ որ մեկը падգամավորի սկսի իմպիչմենտի գործընթաց, բնականաբար միանգամից պետքա կենտրոնանալ փողոցի պայքար կազմակերպելու վրա, գեներացնելու վրա։ Մարդիկ, ովքեր մեկ տարի առաջ դուրս էին եկել փողոց Սրբազան պայքարի շրջանակներում, այդ մարդիկ չեն մահացել Փառք Աստծո, չեն արտագաղթել, նիկոլական չեն դարձել։ Այսինքն, օրինակ փողոց դուրս գալ չեն։ Ինչի համար են հոգնել, որովհետև թունելի վերջում լույսը չեն տեսնում։ Այսինքն իրանց միշտ ասում են դուս եկեք փողոց, ձեզ կասենք ինչ ա լինում։ Այդ լույսը հանգուցալուծումն է, դա հենց ուղիղ լույս չի էլի։ Այդ լույսը հանգուցալուծումն է իրավական առումով, որի կոչվում է impeachment։ Ավարտեք, որ դուրս գան, այսինքն այս ներսում որ սկսեն, արդեն դրսում դա պետք է փողոցային Պարտադիր։ Սա ես ձեր միջոցով ուղղակի փոխանցեմ հետեւյալ մեսիջը։ Ճիշտ է, գործընկերային փոխհամագործակցության մթնոլորտ ստեղծելն է գործընթացի շուրջ եւ աշխատել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու այդ գործընթացը կազմակերպել։ Այսինքն մեկը ստորագրությունն է մեկից անհրաժեշտ այդ process-ի համար, թող մեկը սիրով դնի այդ ստորագրությունը, մյուսը կարա իր համախոհներին, կուսակիցներին համոզի բացատրի փողոցային շարժում գեներացնի, թող դրանով զբաղվի, մյուսը կարա լավ քարոզ իրականացնի այդ ամենը։ Ամեն մեկը մենք հիմա པարզ այս գործընթացով այ ջան կտեսնենք ովքեր են իրոք ուզում Նիկոլ Փաշինյանը գնա, ովքեր չէ։ Սրբազան շարժման ժամանակ, պարոն Մալյան, հիշում եմ այդ թեման նորից արտարծվեց, այդ impeachment-ի ու ասացին, որ իբր Իշխան Զաքարին չեն կարողանում գտնել, հետո ինձ տեղեկություն ասա, որ Իշխան Զաքարին իրականում կորած չէր, գտնված էր եւ ասել է բերեք թուղթը դրեք, ես ստորագրեմ։ Ով չի բերել, ինչի չի բերել, եղել է նման բան, գործընթաց չի եղել։ Թուղթը չի եղել երբ։ Ասել առաջինը ես կստորագրեմ, դուք բերեք։ Հարգելիներս, հարգելի հանրություն, շատ լավ հարց բարձրացեց Վահեն։ Հարգելի ժողովուրդ, ձեզ 7 տարի անշարունակ ու վերջի 3 տարին հաստատ impeachment-ի մասով խաբել են։ Երբեք impeachment-ի թուղթ չի եղել, երբեք Հայաստանում impeachment-ի գործընթաց ոչ մեկ չի նախաձեռնել։ Ամեն անգամ, երբ որ ձեզ հայտարարել են, որ հեսա impeachment-ի գործընթաց ենք սկսում, այս ենք անում, դա եղել է լկտի եւ անամոթ սուտ։ Հայաստանի Հանրապետությունում երբեք impeachment-ի գործընթաց որևէ падգամավոր չի սկսել։ Եղել են դրա խոստումներ, դրա մասի շահարկումներ։ Մենք դիմադիր խմբակցությունների կողմից impeachment-ա նման ինչ-որ անվստահությանա, կոչա, հայտարարությանային ինչ-որ բան։ Չգիտեմ, խնդրում եմ իր հետ այդ հարցը լուծեք։ Ես այդ ժամանակ նույնիսկ ազատության մեջ չեմ եղել, բանտում եմ եղել, չգիտեմ։ Այդ հարցի պատասխանը ինքը ինձ թվում է կարող է տա։ Իդեպ, նաև Բագրատ Սրբազանի հետ հանդիպելու նախաձեռնությունն ենք ցուցաբերելու։ Պարոն Մալյան, մտավախություն չկա, որ այս մեկնարկող գործընթացը հնարավոր է հակառակ էֆեկտը տա այն առումով, որ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգի բարձրացման վրա կարող է ազդել եւ արտահերթ կամ հերթական ընտրությունների ժամանակ իրեն ավելի շատ ձայն կարող են տան, քան օրինակ առաջիկա շաբաթօրը, քանի որ իրենք բազմաթիվ անգամներ նշել են, որ այս ընդդիմությունը իրենց նվեր է եւ քանի այս ընդդիմությունը կա, այս ընդդիմադիր դաշտը առաջնորդողները կան, իրենք շարունակելու են մնալ իշխանություն։ Ձեր հարցի մեջ երկու իրար հակասող բաներ կա, այսինքն կա ընդդիմություն, որը Նիկոլ Փաշինյանը համարում է նվեր, իր գործունեության համար է, չէ՞, համարում նվեր, ոչ թե դեմքերի, հա, այս կողմից։ Կա ընդդիմություն, որը Նիկոլ Փաշինյանը համարում է իրան նվեր, ինչ որ առումով կներեք, բայց այդ մասով շատ դեպքերում պետք է համաձայնվեմ դրա հետ։ Եվ ամբողջ քաղաքական գործընթացները մենք թողենք այտենց ոչ մի բան չանենք, այդ նվեր վիճակը շարունակվի։ Երկրորդ, ես չեմ հավատում ընտրություններին։ Ոչ մի
հիմք չունեմ ընտրությանը հավատալու։ Ասեք մի հատ հիմք ինձ հենց հիմա, որով ես հիմնավորվեմ, ասեմ, ճիշտ է, ընտրություններով հնարավոր է փոխել, խնդրեմ, ասեք մի հատ հիմք ինձ։ Ինչու որտեղ այդ լավատեսությունը։ Ժողովուրդը վերջնականապես հիասթափել է, հիմա վերջապես ընտրությունների տարբերակը ինչ ենք մենք քննարկում։ Եվ դրան չտայել։ Եթե օրինակ Գյումրիում ինչ եղավ։ Մինչև Գյումրին 2021 թվականին մենք գիտեք քանի ընդդիմադիր քաղաքապետեր են հաղթել։ Մամիկոն Ասլանյան, Մանվել Փարամազյան, Արուշ Արուշանյան, թվարկեմ Դավիթ Համբարձումյան, այդ մարդիկ հաղթել են միանձնյա, այսինքն իրանք ջախ-ջախել են ԿՊ-ին իրանց տարածքը մի վարքյան։ Հիմա ինչա կատարվում։ Հիմա կարկատաններով մի հատ իշը քաղաքապետ նշանակել տվեցինք, որը ընդհանրապես նույնիսկ քաղաքական պատասխանատու էլ չունի։ Չկա։ Այո, այս տեմպերով, այս համայնքներում միտեղ կրելով, միտեղ կրվելով, առաջ ավելի շատ են կրում ընդ որում, հիմա ավելի քիչ։ Հա, այս տեմպերով տենց 200-300 տարի հետո տենց կազատագրենք, որտեղ միտեղ մենք ենք հաղթում, հաջորդ ընտրություններին Նիկոլեն կարող է հաղթեն եւ այլ։ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը պահելու համար պատրաստ է ամեն ինչի է պատրաստ։ Ընտրական ամբողջ ցիկլը իր ազդեցության ներքո է գտնվում։ Սկսած ԿՀ-ից մինչև սահմանադրական դատարան, որը բողոքներն է քննելու։ Այսինքն բանը Սեյդա Սաֆարյանը պետք է որոշում կայացնի, թե ընտրությունները կեղծվել են, թե չեն կեղծվել։